Պետք է ասեմ, որ հայկական կողմը տրամադրված է շարունակել վստահության ամրապնդման միջոցառումները։ Ուզեմ ասել, որ կհիշեք վստահաբար, մենք երկու անգամ ադրբեջանական կողմին ենք փոխանցել ականապատ դաշտերի քարտեզներ, թեև տարօրինակորեն հետո շարունակաբար լսում էինք ադրբեջանական կողմից բողոքներ այն մասին, որ այդ քարտեզները այնքան էլ արդյունավետ չեն, ճշգրիտ կերպով չեն արտացոլում ականների տեղակայումը, այստեղ տեղին է հիշել, որ այդ ականապատումը հաճախ հենց նույն տարածքների սկսվել էր 90-ականների սկզբին հենց Ադրբեջանի կողմից։ Ինչևէ, մենք կարողացել ենք իմի բերել և փոխանցել ադրբեջանական կողմին այն, ինչ այն տեղեկատվությունը, ինչ մեզ հասանելի էր։ Ուզեմ ասել, որ իմ տեղեկությունների համաձայն այժմ համապատասխան հայկական մարմինները աշխատանքներ են տանում, նաև հարցումների ճանապարհով վերականգնել նոր տեղեկատվություն, հնարավոր նորականների վերաբերյալ, և չեմ բացառում, որ եթե համապատասխան երկուստեք կառուցողական մոտեցումների դեպքում և վստահության ամրապնդման քայլերի դեպքում կարողանանք վերականգնել, իսկապես կարողանանք վերականգնել հավաստի տեղեկատվությունը, ես չեմ բացառում, որ նորից փոխանցենք ադրբեջանական կողմին, թեև կարող եմ ասել, որ վստահաբար այս անգամ պետք է այդ գործողությունը անել միջազգային գործընկերների միջոցով, և հույս ունենք, որ եթե դա տեղի ունենա, ապա այդ փոխանցման պահին կամ փոխանցման այդ օղակում հնարավոր կլինի ևս մեկ անգամ հավաստի անել, որ հայկական կողմը հավաստի տեղեկատվությունը փոխանցում։